Kedronu yeterim durar ihimle. Ben tavar kumle tavarım masrafını kesmez kesen. Dar yeri kop. Երևանին Թանուր Երևասության դատարանիշեն Գավիթին Ստավայրում ավարտվել է Գագիկ Ծառուկյանի խափանման միջոցի վերաբերյալ միջնորդության քննությունը։ Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակի հունիսի 21-ին ժամը 15-ին։ Ավելի քան 6 ժամ տևած դռնփակ նիստից հետո Գագիկ Ծառուկյանը լրագրողների հետ զրույցում իր զարմանքն է արտահայտել իրեն վերագրվող հոդվածի և ներկայացվող խափանման միջոցի վերաբերյալ։ ԲՀԿ նախագահի պաշտպանական թիմը հայտարարել է, որ կահակասություն գլխավոր դատախազի խորհրդարան ներկայացրած միջնորդագրի մեղադրանքի ձևակերպումների և քննիչի դատարան ներկայացրած միջնորդագրի միջև։ Նախատեսված ժամին առավոտյան 10:30-ին ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ժամանեց Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի Շենգավիթի նստավայր մասնակցելու իր խափանման միջոցի վերաբերյալ միջնորդության քննությանը։ Կուսակցության առաջնորդին դիմավորեցին թիմակիցները, կարճ շփումից հետո նա մտավ դատարանի շենք։ Ինչպես նախորդ օրերին, այսօր եւս ոստիկանությունը մեծաթիվ ուժերով էր ծառայություն իրականացնում դատարանի տարածքում։ Դատարան մտնելուց ավելի քան 6 ժամ անց Գագիկ Ծառուկյանը դուրս եկավ եւ հայտնեց. դատարանը հեռացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի կիրակի հունիսի 21-ին։ Օրեմ ես ձեզ, հարգելի սիրելի լրագրողներ, մի բան ասեմ։ Այս հոդվածով մինչև այսօր որից կա, որ ասենք թե ինչ որ դուշտուգանք վճարած լինեն, ես չգիտեմ, բայց կա ինչ որ կալանավորելու, ինչ որ ձերբակալելու միջնորդություն ներկայացնել ազգային օլիմպիական կոմիտեի նախագահին, երկրորդ քաղաքական ուժին ընդդիմադիր։ Ես մենակ մի հայտարարություն անեմ։ Եթե ես երկրի այս վիճակը, համաճարակի տարածում, այս աղքատությունը, այս տնտեսական ասենք թե անկումը ես մեղավոր եմ, ինչ որ իմ ես եմ մեղավոր, պատճառը ես եմ, ես պատրաստ եմ ինքնակամ գնալու այդ պատիժը կրելու, բայց սա ես նորից եմ ձեզ ասում, որ իմ համար շատ զարմանալի ամեն ինչ է, ժողովուրդ ջան։ Ես գնացեք շնորհակալություններ քեզ ջան, դատարանին։ Բայց գնացեք դատարան, արցեք արդա բոլոր օրենքի առաջ հավասարեն ժողովածեք որոշումը տաս։ Ես նորից եմ ձեզ ասում, պատմության մեջ չկա այս հոդվածով ընդրակաշարկով մարդ կալանավորել։ Պարոն Ծառուկյան, ձեր մերկը ինձ չի դինելու, պարոն Ծառուկյան։ Բոլորին չի դինելու, պարոն Ծառուկյան։ Ասում եք, որ քաղաքական հետապնդում է, այս ժամանակ էլ, երբ որ դուք գործադիրի մաս էիք կազմում, այդ ժամանակ էլ ձեր հետ առնչվող մարդկանց հետ կապված քրեական գործեր կային, ինչու այդ ժամանակ չէիք ասում, որ դա քաղաքական հետապնդում է։ Ուրեմն ես կասկածում եմ, բայց իրավունք չունեի դա արտահայտելու։ Ես ասենք թե միշտ մտածել եմ, որ ասենք քննությունը կատարվի, բայց այսօր ես ձեզ նորից այն ասում, ինչ որ ասեցի, ես իմ ասածներին տեր եմ։ Ներկայացված միջնորդությունն անօրինական է եւ անհիմն, հայտարարեցին Ծառուկյանի պաշտպանները, որոնք դռնփակ նիստերի ընթացքում ներկայացրել են իրենց բոլոր առարկությունները։ Մասնավորապես պաշտպանական խումբը դատարանում արձանագրել է, որ կա հակասություն գլխավոր դատախազի ազգային ժողով ներկայացրած միջնորդագրի մեղադրանքի ձևակերպումների եւ քննիչի դատարան ներկայացրած միջնորդագրի միջև։ Նախաքննության գաղտնիությունից ելնելով որոշ բաներ մենք չենք կարող ցուցումների բովանդակությունը ասել, բայց բոլոր դեպքերում կարող ենք ասել մի բան, որ ներկայացված հաստական տվյալներ են, ինչ որ ներկայացրել էր կալանքը որպես խափանման միջոց կիրառելու հիմնավորվածության հետ կապված, իրականում անհիմն էին։ Եվ բացի դրանից նաև կալանքի լուրջ օրինականության հետ, պայմանների հետ կապված խնդիր կար, թե քրեական գործը հարուցելու, թե մեղադրանքի հիմնավորվածության եւ դրանից ելնելով նաև հիմնավոր կասկածի շեմը հաղթահարելու հետ կապված։ Պարոն Ծառուկյանը դատարանում իր կարծիքը արտահայտել է մեղադրանքի վերաբերյալ, ինչպես ես ամեն անգամ ներկայացրել եմ, նույնը ներկայացվել է դատարանում մեղադրանքի շինծու անհիմն լինելու քաղաքական նաև հետապնդում իր նկատմամբ իրականացնելու հետ կապված։ Մենք մի քանի խիստ էական հանգամանքներ ենք արձանագրել դատարանում, նույնիսկ գրավոր կարգով ներկայացրել ենք, որոնցից մեկը այն է, որ ազգային ժողով ներկայացրած միջնորդության բովանդակության մեջ ձևակերպած արարքը, որակումը չենք ասում, այսինքն հոդվածը չէ, արարքը խիստ էական տարբերվում այն արարքից, որը որ ներկայացվել է դատարան։ Իսկ սա խիստ էական կարևոր է ինչ առումով, երբ որ գլխավոր դատախազը միջնորդությունն է ներկայացնում ազգային ժողովին, այսինքն օրենքի իմաստը նրանում է կայանում, որ յուրաքանչյուր պատգամավորի պետք է իր միջնորդությամբ, դրանում նշված արարքի նկարագրությամբ, իր խոսքով, հարց ու պատասխանով հիմնավորի,
որ այո, այս արարքի պարագայում արկա է անձին անձեռնմխելու զրկելու անհրաժեշտություն։ Բայց պարզվում է, որ այլ ձևակերպումներով ստանում են համաձայնություն, բայց դատարան ներկայացնում են այլ ձևակերպմամբ արարք միջնորդություն։ Հիմա տեսեք, օրինակ շատ կարևոր, բոլոր ամբողջին չանդրադառնամ, բայց շատ կարևոր մի հատ ձևակերպում։ Եթե օրինակ ազգային ժողովին ներկայացրել են, թե իբր Գագիկ Ծառուկյանը խմբի կազմում, թե իբր խմբի կազմում անձամբ նաև կաշառք է տվել ընտրողներին, այս դեպքում արդեն գրվել է սենց խմբի կազմում, հա, տվել է կաշառք, այս է ձևակերպումը, այստեղ դե հիմա թե իրենք ոնց են ձևակերպում, միտքամնեն դեպս սա է։ Իսկ օրինակ դատան ներկայացած միջնորդության մեջ արդեն ձևակերպումը այլ կերպ է, որ ղեկավարել է խումբ, որի շրջանակում տրվել է կաշառք, այսինքն չկա այս պահին, չկա այս պահին նման բան։ Արդյոք քննիչը, այսինքն միջնորդության ներկայացած անձը դուրս չի եկել ազգային ժողովի ներկայացած միջնորդագրի սահմաններից և ներկայացրել է այլ պայմաններ, այդ պայմաններում մեր կարծիքով և մեր համոզմամբ այստեղ կա անձեռնմխելությունը չհաղթարված իրավիճակ, այսինքն պարոն Ծառուկյանը դինելով պատգամավոր, նա ունի երաշխիքներ, սա հասել հասկանում ենք, որ հենց այդ երաշխիքները, որ սահմանադրությամբ ամրագրված է, որ նա ունի պատգամավորական անձեռնմխելիություն, ըստ էության զրկվեց կոնկրետ քրեական գործով, կոնկրետ երկու հիմքերի պայմաններում, բայց որոնք բավարար չէին, ըստ էության նայեք, ինչ հարց են, ես հարցերը ինչի եմ բարձրացնում, եթե կա այլ հիմքեր, այս դեպքում ազգային ժողովը մեր իմ համոզմամբ պետք է ունենալ նաև այդ հիմքերը, այսինքն եթե հենց պատգամավորի հենց անձեռնմխելիության երաշխիքը հենց դրա մեջ է, հիմա եթե պատգամավորը զրկվել է անձեռնմխելիությունից, դա չի նշանակում, որ նրան կանան մեղսագրեն նաև այլ հանցանքներ, միանշանակ չի կար, ընդ որում մենք բարձրացեցինք ներողություն հավատացանք, որ նույնիսկ եթե մեղադրանքի մեջ ձևակերպում փոխվի, այս դեպքում ազգային ժողով պետք է տեղյակ լինի, մենք տենց հարց ենք բացրացրել և դատարանին ակնկալում ենք ճիշտ պարզաբանում։ Նախորդ նիստին պաշտպանները հիմնավորել էին դատարանին, դատախազներին և քնչական մարմնին, որ քրեական գործի հարուցման պատճառը եղել է ԲՀԿ նախագահի հունիսի 5-ի հայտնի ելույթը։ Այսօր ըստ Երեմ Սարգսյանի ակնկալվում էր, որ մեղադրանքի կողմը պետք է գար և հիմնավորեր, որ փետրվարի 5-ից հետո անգործության մատնված չէր։ Ըստ էության որևէ կերպ չկարողացան հիմնավորել դատարանում և չներկայացրեցին այնպիսի փաստաթուղթ, որ իր բովանդակությամբ էականորեն կտարբերվեր փետրվարի 5-ին ներկայացված փաստաթղթի բովանդակությունից, այսինքն որը կլրացներ և լրացնելուց հետո կասեն, դե գիտեք ինչ կա, գնահատեցին, պարզվեց նոր տվյալ կա։ Ավելին ասեմ, իհարկե այդ հարցին չգիտեմ որքանով կարող էին պատասխանել մեղադրանքի կողմը, բայց շատ կարևոր հարցադրում կա, եթե քրեական գործով հարուցում չկար կաշառքով հարուցված քրեական գործ, ինչպես է ստացվում, որ վարչապետի մամուլի խոսնակը հայտարարում է, որ մի շարք քրեական գործեր են արկա, այն էլ կաշառքների վերաբերյալ, հիմա որից հետո մի անգամից որոշվեց, որ կոնկրետ անձը, որը որ նախկինում ասենք 4 ամիս առաջ հարցակնվել էր, հարց էին տվել, հրաժարվել էր, այդ արձին որոշեցին նորից այդ հայտարարությունից անմիջապես հետո հարցակնել, բայց նորից տվյալ չստացան ու քրեական գործը հարուցեցին։ Ոնց, այսինքն չկա քրեական, հենց այդ եմ ասում, եթե որոշակի տեղեկություն ունի նույնիսկ, որ պետք է հարուցվի, արդեն նշանակում է քաղաքական բնույթի մասին, այսինքն չի կարա լինի չհարուցված քրեական գործ, բայց վարչապետի մամուլի խոսնակը գիտի, որ պետք է հարուցի ու հայտարարեց։ Չի ներկայացվել գոնե մեկ ապացույց, որ Գագիկ Ծառուկյանը որևէ անձի անձամբ կաշառք է տվել կամ որևէ մեկին ասել է գումար տվեք ընտրակաշառքի համար, հայտարարեց պաշտպանը։ Հանրապետական բնույթի հացակործությունների հիմնականում օրինակ հարկերից խուսափելը չլինի զավորված խաղատներ ունենալ, առաջարկել եք օրինակ դատարանին պատճառված վնասը վերականգնել ու դրա դիմաց բաց թողնել։ Ուրեմն տեսեք, այս պահին չկա նման մեղադրանք, ավելին ասեմ, այսինքն նյութական վնասի խնդիր չկա վերականգնում, ձեր հարցին ես պատասխանեմ, բայց դրանից բխող հետևյալը ասեմ, նոր հարցում եք ինչ ապացույցներ են ներկայացել, վստահաբար ասում եմ ձեզ, և երբ որ նախաքննական տվյալները կհրապարակվի, կտեսնեիք, որ չի ներկայացել գոնե մեկ ապացույց, գոնե մեկ փաստական տվյալ, որ Գագիկ Ծառուկյանը որևէ անձի անձամբ աշխարհ տվեք կամ որևէ մեկին ասել է գումար տվեք ընտրակաշարքի համար, իսկ այսօր ինչ են ասում, այսինքն պետք է
Բերել են հիմնավորում են, փորձում են հիմնավորել, որ Վարդենիսում մի քանի հոգի ինչ որ ընտրակարշարքի միջադեպա տեղի ունեցել։ Համարենք հիմնավորված պայմանական։ Ես չեմ տեսնում այստեղ հիմնը, բայց համարենք պայմանական։ Ինչ են ասում։ Դե եթե Վարդենիսում եղել է, եթե այնտեղ մի քանի հոգի հավաքվել են ու որոշել են, որ նման բան են, ոնց կարող է ղեկավար կազմը դրա մասին չիմանալ։ Դե կներեք, էլի։ Այսինքն երեկել էի ասում, եթե որևէ նախկին դեպք վերցնենք, որտեղ ընտրակարշարքը, դրա ղեկավար այդ մասով էլ են ղեկավարները մեղադրանք առել։ Դատավճիռներ կա օրինական ուժի մեջ մտած, որ ընտրակարշարքը տրված ինչ որ նախկին գործերով։ Որա բա այդ դեպքում շարունակությունը։ Դրա մասին կան, բայց կան այլ անուններ, Աբրահամ Մանուկյանի անունը որտեղում Սեթրա Կարուստանյանի նույն ընտրակարշարքը։ Ուրեմն տեսեք, տեսեք։ Մեղադրանքի մեջ, մեղադրանքի որոշման մեջ որևէ տեղ նշում չկա, որ Գագիկ Ծառուկյանը որևէ մեկին ասել է, որ տանեն ընտրակարշար տան։ Մեկ։ Նման որևէ ապացույց դատարան չի ներկայացվել, որ որևէ մեկին ասել է տար կաշար տուր։ Երկու։ Որևէ ապացույց չկա, որ Գագիկ Ծառուկյանը անձամբ որևէ մեկին կաշար կա տվել։ Երեք։ Եվ որևէ ապացույց չկա, որ Գագիկ Ծառուկյանը իմացել է, որ որևէ մեկին կաշար կեն տալիս։ Չորս։ Մնացած ամեն ինչը դա ենթադրություններ են, որը որ հնչեցվում է, որ ոնց կարող է ԲՀԿ-ը ինչ որ տարածքում կաշառք բաժանվի եւ ղեկավար կազմը չիմանա, դրանից հետո մի հատ էլ Ծառուկյանը չիմանա։ Իսկ այս ենթադրությունների համար, եթե ուզում ենք մարդ կալանավորենք, այստեղ արդեն աբսուրդի է հասնում, եւ երբ որ մենք շատ մանրամասն ժամկետային բերեցինք, ցույց տվեցինք, թե ոնց շարունակաբար, ասենք, քաղաքական իշխանության ներկայացուցիչները ինչ փաստաթղթեր էին հրապարակում Facebook-յան էջում, ինչ գրառումներ էին անում, դրանից հետո ոնց ամիջապես խուզարկությունների մտնում ԱԱՑ-ն, հետո հայտարարություններ է տարածում, տեսանյութ է հրապարակում ԱԱՑ-ն։ Պաշտպան Երեմ Սարգսյանը հատուկ ուշադրություն է հրավիրում Գագիկ Ծառուկյանի առանձնատանն արված խուզարկության մասին ազգային անվտանգության ծառայության հրապարակած տեսանյութի վրա։ Երբ որ ապացույցներ է դեպքի վայրի խուզարկություններից երևում, իրենք այնպես թափանցիկ շղաշ կա, չէ՞, դրանով փակում են, որ այդ ապացույցները չերևան, որ նախագահական գաղտնիք չհրապարակվի։ Այս դեպքում ժամեր շարունակ տևած խուզարկություններից 2 րոպեանոց տեսանյութ են հրապարակում։ Մոտիկ պլանով փաստաթղթերն են ցույց տալիս, ընդ որում փաստաթղթեր, որտեղ ենթադրյալ падգամավորներ ինչ որ գրություններ ունեն, անում են ամսի 14-ին։ Նույն տեսանյութի շարունակության մեջ մեկ այլ փաստաթուղթ շղարթով կեսը փակում են, որ չերևա ինչա գրած։ Հիմա եթե որևէ մեկը ասի, որ սա հատուկ ԱԱՑ-ն չհրապարակեց ամսի 14-ին, որպեսզի ազգային ժողովում կարողանան падգամավորները իշխող կուսակցության դրա վերաբերյալ հարցադրումներ անել եւ ֆոնդ ստեղծեն, ուրեմն այդ անձը թող դրա հիմնավորումը գոնե իր մեջ գտնի։ Ինչ եմ սա ասում։ Որովհետեւ սա կալանքի հետ կապը շատ միանշանակ է, եվրոպական դատարանի եւ եվրոպական կոնվենցիայի իմաստով։ Եթե օրինակ իշխանությունները իրենց իրավունքները օգտագործում են քողարկված օրակարգով, իսկ այս դեպքում ինչ են անում։ Ասում են, իրավական process է ինչ աղել, որ միջնորդություն ենք ներկայացել ազգային ժողով, շատ բարի։ Ինչ աղել, որ միջնորդություն ենք դատարան ներկայացրել։ Այդ ձևական կողմը պահելով, եթե դուք այլ նպատակ ունեք, իսկ այլ նպատակը ակնհայտ է, որ քաղաքական է, եւ ինչի է քաղաքական, որովհետեւ քաղաքական իշխանության բոլոր ներկայացուցիչները սրա մասին մինչև process-ը հայտարարություններով, գործողություններով հանդես եկան, այս կապը եւ ԱԱՑ-ի դրանից բխող գործողությունը վկայում են քաղաքական բնույթի մասին։ Ավելին ասեմ, խմբակցությունը ելքը հայտարարեց մինչ ամսի 15-ի երեկոյան, որ արդեն որոշում կայացրել են այս կապակցությամբ։ Այսինքն գլխավոր դատախազը ազգային ժողով չի եկել, միջնորդությունը չի քննարկվել, դրա վերաբերյալ հարցը պատասխան չի եկել, բայց խմբակցությունը արդեն որոշում կայացրել է։ Միջնորդությունը արդեն հայտի էր, որ խորհրդարան ներկայացրել է։ Ուրեմն միջնորդությունը, լսեք, լսեք։ Ուրեմն ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն սրա համար հստակ կառուցակարգ կա։ Այսինքն պատական չէ, որ ազգային ժողով գալիս է գլխավոր դատախազը, թե չէ միջնորդությունը կողարկել, կասել դողարկել եմ, քննեք, էլի։ Գալիս է ներկայացնում է միջնորդությունը, նույնիսկ ժամանակա որոշված ինչքան պետք է ներկայացնի, հետո հարցու պատասխան պետք է լինի, ի՞նչն է նպատակը։ Օրենքը պատական գրված չէ, չէ՞, նպատակը այն է, որ յուրաքանչյուր падգամավորի համոզի, հիմնավորի եւ դրանից ելնելով այս process-ների իման վրա դիրքորոշում ձևավոր։ Որն է լինելու պաշտպանական կողմի հաջորդ քայլը։ Առայժմ սպասել մինչև կիրակի։ Շատ ցավալուն փաստարկներ ենք ներկայացրել, գրավոր, բանավոր, դատավորը կարծում եմ պետք է այս ամբողջը կարողանա համադրել եւ դրա իման վրա որոշում կայացնի։ Չէ, չէ, այստեղ խնդիրը օրենսդրական փոփոխություն է տեղ ունեցել, այս պահին գրավի հարցը չի քննարկվում, հա։ Դատարանը պետք է այս պահին որոշի, բավարարի թե մերժի միջնորդությունը։ Դատարանից ինչ սպասելիքներ ունեք։ Գիտեք,
մենք նաև ներկայացրել ենք այն իրավիճակը, ես դստեղ կացացի, որ դատավորին ինքնաբացարկ ենք հայտնել։ Այդ ինքնաբացարկը պատահական ներկայացրած չի, այստեղ փորձը ցույց է տալիս, որ նորից եմ ասում, դատանի նախագահը, որը որ շատ խորը հիմքեր ունենք մտածելու, կարծելու եւ փորձն էլ ցույց է տալիս, որ տալիս է կոնկրետ հետաքրքրություն ներկայացնող միջնորդություններ այնպիսի դատավորներին, որոնց որ ինքնա ցանկանում։ Հիմա ես չեմ ուզում դեռևս դատավոր իմ ասով կարծիք արտահայտել, որովհետև թող որոշումը կայացնի Կերևա, բայց եթե դատարանի նախագահ նման բան է անում, ուրեմն ինքը գոնե մի բան գիտի, թե ում է տվել։ Դուք հաստատ գիտեք, որ այդպես եղել Պարոն Սարգսյան։ Այո, որովհետև ես համակարգում եմ դա։ Ոչ, դրա համար որպեսի ինքնաբացարք հայտնենք, պահանջել ենք հայտնել, թե ինչ եղանակով է եղել։ Ինչո՞ւ։ Եթե դրա համար տրամադրվել է ուղիղ գրավոր փաստաթուղթ, որտեղ նշած է առանց համակարգչի, դատանի նախագահի կողմից մակագրություն, ուրիշ ոչինչ։ Այսինքն սա սուբյեկտիվ ընկալում է ընդամենը։ Իսկ այս դատական 3 օր է ընթանում, դատական իստերը խախտումներ, ինչ որ դատավորի գործողություններում արձանագրել եք, թե ամեն ինչ ընթացակարգում է։ Դատավորը պետք է արձանագրեմ, որ ինքնաբացարկի միջնորդության ներկայացումից հետո իրականում բավականին խորը ծավալուն քննություն արեց, այսինքն հնարավորություն տվեց կողմերին, որ բոլորը իրենց կարծիքը հնարավորինս արտահայտեն։ Մեր խնդիրը դատարանի հետ նա էր, որ մինչև մեր դիրքորոշում արտահայտելը ողջամիտ ժամանակ էինք ուզել, որպեսզի կարողանանք պատրաստվել այդ ծավալուն իրավիճակին, այդ ժամանակը շատ քիչ տվեց։ Այստեղ էր մեր խնդիրը։ Խնդիր ունեցանք, որովհետև բավականին պրոբլեմատիկ էր, քրեական գործի նյութերը բավականին շատ էին։ Վերջինիս ըստ էության առաջինիստը, որ ավարտվեց ժամը 10-ի կողմերն էր, թե կարծեմ 11-ին, հետո դատականիս նշանակվեց 4:30, այսինքն այդ ամբողջ նյութերին ցանոթանալու, վերլուծելու, դրան գրավոր նախապատրաստելու համար անգասկած այդ ժամանակահատվածը շատ քիչ էր, եւ կարծում եմ, որ այստեղ Սահմանադրության 67 հոդվածի ագնահատ խախտում թույլ տրվեց, քանի որ Սահմանադրության 67-րդ հոդվածի համաձայն մեղադրյալը բավարար ժամանակ ու միջոցներ հնարավորություն պետք է ունենա իր պաշտպանությունը արդյունավետ կազմակերպելու համար։ Հաստորեն այս պահանջը, սահմանադրական իրավունքը, որը որ յուրաքանչյուր մեղադրյալ ունի, այս կդրվածքով ըստ էության խախտվեց, եւ քրեական գործում իրականում կային բազմաթիվ ապացույցներ, որոնք որ բազմաթիվ չէ, մի քանի ապացույցներ, մի քանի ցուցմունքներ, որը որ ագնհայտորեն մեկ մյուսին հակասում էր, եւ այդ հակասությունները լուրջ կասկածի տակ էր դնում ըստ էության այդ ապացույցների արժանահավատությունը, եւ բնականաբար նաև արժանահավատությունը հիմնավոր կասկածի, որովհետև հիմնավոր կասկածի կարևորագույն պատրաստարարից մեկը դա հիմնավոր կասկածի արժանահավատ լինելն է։ Հիմնավոր կասկածը ամբողջությամբ իհարկե բացակայում է, որովհետև հիմնավոր կասկածը ինչ ասում, հիմնավոր կասկածը ենթադրում է, որ պետք է լինեն բավարար փաստական տվյալներ, որոնք ուղղակիորեն կմատնանշեն տվյալ սուբյեկտի կողմից կոնկրետ որևէ գործողություն կատարելու մասին։ Այս քրեական գործի ամբողջ նյութերում չկա որևէ կոնկրետ ապացույց, որը որ կարող է վկայակոչել Գագիկ Ծառուկյանի կողմից որևէ գործողություն կատարելու մասին։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշումը դատավոր Ռոբերտ Պապոյանը կհրապարակի Կիրակի ժամը 15-ին։ Ահարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այսօրի աջակցություն Գագիկ Ծառուկյանի Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրի մոտ եկած քաղաքացիներից մեկը բարձրաձայնել է հաշմանդամություն ունեցող անձանց հարցը, հայտարարելով, որ նրանց իրավունքները պաշտպանված չեն։ Կինը, որը բավականին հուզված է եղել, նշել է, որ 2 տարի առաջ մեծ ոգևորությամբ մասնակցել է հեղափոխությանը, սակայն հիմա հիասթափված է իշխանությունից, քանի որ հեղափոխությունից հետո իր կյանքում որևէ լավ բան տեղի չի ունեցել։ Քաղաքացին իր հետ փաստաթղթեր էր բերել, հայտնելով, որ ցանկանում է անդամագրվել Բարգավաճ Հայաստան կուսակցության։ Ես եկել եմ քնի միայնակ հաշվան քամը։ Մեծ արգով արոն Փաշինյան, ինչպես եղավ, որ մեր ցավերը ձեր հոգում իրենց տեղը իջեցին քրեշխնությանը։ Մտածեք ժողովրդի մասին։ Ինչքան կարող է ժողովուրդը կիսասովոր քնել։ Ինչ է փոխվել հաշվան քամի կյանքում մինչ այսօր։ Ոչ մի բան։ Իսկ ինչ է արել Պարոն Ծառուկյանը, որ մտածում է ժողովրդի մասին։ Ինչ է արել մարդը։ Պարոն Ծառուկյան, մենք ձեզ շատ ենք սիրում, թող Աստված ձեզ բավական լինի։ Հիմա դուք ինչի համար եք այս ձերբաստաթղթերը բերել։ Ես հեղափոխության աջակիցներից եմ եղել եւ ակտիվ աջակիցներից, բայց այսօր փոշմանել եմ, որովհետեւ ոչինչ չի փոխվել այս կյանքում։ Ես ինչքան կարող եմ մուրալով ապրել, ինչքան հաշմանդամները ապրելու իրավունք չունեն։
Փոխանակ ժողովրդի մասին մտածեք, հաշվի հարդարներ եք տեսնում, մեղ կա ժողովուրդը։ Ռուսաստանի Դաշնության իշխող Եդինեա Ռոսիա կուսակցությունն իր անհանգստությունն է հայտնել Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Ելնելով նրանից, որ ժողովրդավարական պետություններին բնորոշ քաղաքական մրցակցությունը չի իրականացվելու ապօրինի մեթոդներով, մեր հայ գործընկերներին ցանկանում ենք շուտ ապույտ հաղթահարել ստեղծված ճգնաժամը, որն արձագանք է ստացել նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններից այն կողմ։ Նշված է Եդինեա Ռոսիա կուսակցության տարածած հայտարարության մեջ։ Ռուսաստանի Դաշնության իշխող Եդինեա Ռոսիա կուսակցությունը անհանգստացած է Բարգավաճ Հայաստան բարեկամ կուսակցության շուրջ ստեղծված ճգնաժամի կապակցությամբ։ Նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված իրավիճակը արձագանք է ստացել հանրապետության սահմաններից դուրս։ Եդինեա Ռոսիայի նախագահության գլխավոր խորհրդի միջազգային գործունեության մասին հանձնաժողովը կարծում է, որ իրավիճակը պետք է կարգավորվի օրենքին համապատասխան, հարգելով քաղաքական բազմակարծության եւ հասարակական գործունեության ազատությունը։ Ելնելով նրանից, որ ժողովրդավարական պետություններին բնորոշ քաղաքական ցակցությունը չի իրականացվելու ապօրինի մեթոդներով, մեր հայ գործընկերներին ցանկանում ենք շուտ ապույտ հաղթահարել ստեղծված ճգնաժամը, որը արձագանք է ստացել նաև Հայաստանի Հանրապետության սահմաններից այն կողմ։ Եդինեա Ռոսիա եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունները 2008 թվականից հաջողությամբ համագործակցում են, ելնելով երկու երկրների ժողովուրդների շահերից։ Ռուսաստանի իշխող Եդինեա Ռոսիա կուսակցության խորհրդանական խմբակցության ղեկավար Սերգեյ Նևերովը էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում անդրադարձել է ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված իրավիճակին։ Նևերովը հույս է հայտնել, որ Ծառուկյանի հետ կապված հարցը կհանգուցալուծվի բացառապես օրենքի շրջանակում, առանց որևէ քաղաքական ճնշման տարրի։ Պետական դումայի խոշորագույն խմբակցության ղեկավարը հիշեցրել է, որ Եդինեա Ռոսիան և Բարգավաճ Հայաստանը ստորագրել են համագործակցության ուշագիր։ Никоим образом не вмешиваемся во внутренние дела и внутреннюю политику Армении. Вот. Тем не менее, надеюсь, что вопрос относительно Гагика Николаевича Ծառուկյանը. Մենք որևէ ձևով չենք միջամտում Հայաստանի ներքաղաքական գործերին, սակայն հույս ունեմ, որ Եդինեա Ռոսիա կուսակցության հետ համագործակցության ուշագիր ստորագրած Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանի հետ կապված հարցը կհանգուցալուծվի բացառապես օրենքի շրջանակում, առանց որևէ քաղաքական ճնշման տարրի։ Կցանկանայի ընդգծել, որ գործընթացի օրինականությունը շատ կարևոր է, հատկապես հաշվի առնելով այն, որ հիմա ամբողջ աշխարհում եւ Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է բավականին ծանր իրավիճակ։ Ինչպես գիտեք, Եդինեա Ռոսիա կուսակցությունը իդեմ կուսակցության գլխավոր խորհրդի քարտուղարի տեղակալ Անդրեյ Կլիմովի արդեն անդրադարձել է պարոն Ծառուկյանի շուրջ ծավալվող իրադարձություններին։ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը պաշտոնական հաղորդագրություն է տարածել, որով վերահաստատել է Դոնալդ Տուսկի ավելի վախնչեցրած գնահատականները։ Հայաստանում ժողովրդավարությունը հետընթաց է ապրում։ Մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին զերծ մնալ ընդդիմության նկատմամբ ճնշումներից, ասված է հունիսի 17-ին տեղի ունեցած Եվրոպայի ժողովրդական կուսակցության արևելյան գործընկերության տեսակոնֆերանսի արդյունքներով ընդունված հայտարարության մեջ։ Հեռավոր ձևաչափով այս հանդիպմանը մասնակցել են Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, Արևելյան գործընկերության երկրներից ԵԺԿ-ին անդամակցող կուսակցությունները ներկայացնող մի շատ երկրների և կառավարությունների ղեկավարներ, ԵԺԿ անդամ երկրների ընդդիմության առաջնորդներ, ինչպես նաև ԵԺԿ ղեկավար կազմի Արևելյան գործընկերության երկրների Եվրանեստի և Եվրախորհրդարանի ներկայացուցիչներ։ Մենք խորապես անհանգստացած ենք Հայաստանի կառավարության գործողություններից, որով ռիսկի է ենթարկվում այն ամենը, ինչի համար պայքարեց հեղափոխությունը, նշված է Եվրոպայի պահպանողականների և ռեֆորմիստների կուսակցության պաշտոնական հայտարարության մեջ։ Եվրոպական խոշոր քաղաքական ուժն, անդրադառնալով ԲՀԿ նախագահի շուրջ ստեղծված իրավիճակին, նշել է, որ ուշի ուշով հետևում է Հայաստանի ներքաղաքական զարգացումներին։ Եվրոպայի պահպանողականների և ռեֆորմիստների կուսակցությունն իր խորին անհանգստությունն է հայտնում վերջին օրերին Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների առնչությամբ։ Հայաստանի իշխող կուսակցության մեծամասնությունը հունիսի 16-ին կողմ է քվեարկել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու գործընթացին այն բանից հետո, երբ Ծառուկյանը քննադատել է մի քանի ոլորտներում իրականացրած կառավարության գործունեությունը ներառյալ կորոնավիրուսի պանդեմիայի հետ կապված ճգնաժամի ձախողումը։ Անդիմադիր կուսակցությունները
Ընկերները բոյկոտել են ազգային ժողովի քվեարկությունը, իսկ խորհրդարանի շենքի բակից ոստիկանությունը բերման է ենթարկել Ծառուկյանի աջակիցներին։ Ազգային ժողովի քվեարկությունից որոշ ժամանակ առաջ Կիրակի Առավոտյան ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություն է իրականացրել պարոն Ծառուկյանի առանձնատանը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության գրասենյակներում։ Եվրոպայի պահպանողականների եւ ռեֆորմիստների կուսակցության գործադիր տնօրեն Ռիչարդ Միլսոմն ընդգծել է. Դեռ 2 տարի առաջ ջրբաժան պահ էր Հայաստանի Հանրապետության համար, երբ տեղի ունեցավ հեղափոխությունը նոր ու ավելի ազատ երկիր ունենալու խոստումով։ Կառավարությունն իր գործողություններով այսօր ռիսկի է ենթարկում այն ամենը, ինչի համար պայքարեց հեղափոխությունը։ Եվրոպայի պահպանողականների եւ ռեֆորմիստների կուսակցությունը ուշի ուշով հետևում է Հայաստանում ընթացող զարգացումներին։ Հայաստանյան իրադարձություններին ուշադրությամբ հետևում են նաև Ստրասբուրգում։ ԵԽԽՎ-ի Եվրոպայի պահպանողականների եւ ժողովրդավարական դաշնքի նախագահ Յան Լիդլ-Գրենջերը ԵԽԽՎ-ի Հայաստանի պատվիրակության անդամ Նայրա Զորաբյանին հեղաձորակցության նամակում իր վրթովմունքն է արտահայտել Կիրակի օրը ազգային անվտանգության ծառայության շենքի հարևանությամբ ԲՀԿ խմբակցության падգամավորների նկատմամբ ոստիկանների բռնի գործողությունների առնչությամբ։ Մենք ցնցված ենք ձեր հանդեպ կիրառված անհամաչափ ուժից։ Դուք եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մշտապես եղել եք Եվրոպայի պահպանողականների եւ ժողովրդավարական դաշնքի հավատարիմ գործընկեր, եւ մենք մեր զորակցությունն ենք հայտնում ձեզ այս դժվարին ժամանակներում, նշել է Յան Լիդլ-Գրենջերը։ Նա կոչարել ՎՀԱԺՈՒՎԻ նախագահին եւ մոնիտորինգի հասնար ժողովի համազեկուցողներին հնարավորինս սեղմ ժամկետներում ձեռնարկել համարժեք քայլեր եւ ուշադրությամբ հետեւել, որ ժողովրդավարական չափորոշիչները Հայաստանի իշխանությունների կողմից պահպանվեն եւ падգամավորների իրավունքները հարգվեն։ Հորդորում ենք Հայաստանի իշխանություններին խստորեն հետեւել հավաքների ազատության իրավունքին եւ հավատարիմ մնալ այն պարտավորություններին, որը Հայաստանը որդեգրել է Եվրախորհրդի միանալիս, ասված է Ստրասբուրգից ստացված նամակի մեջ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորները շարունակում են պնդել, որ Գագիկ Սարոյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Իվետ Ատոնոյանի խոսքով իրենք արդեն հիմնավոր փաստարկներ են ներկայացրել, որ հարուցված քրեական գործը, որի մասով գլխավոր դատախազը միջնորդություններ ներկայացրել Գագիկ Սարոյանին, անձեռամխելիությունից զրկելու եւ կալանավորելու վերաբերյալ բացարձակ անհիմն է։ Նայրա Զորաբյանը շնորհակալություն է հայտնել ինչպես Ռուսաստանի իշխող Եդինայ Ռոսիա կուսակցությանը, այնպես էլ բոլորային եվրոպական կուսակցություններին եւ միջազգային կառույցներին, որոնք այս օրերին իրենց զորակցությունն են հայտնել Գագիկ Ծառուկյանին։ Բնականաբար դատարանից ակնկալում ենք արդար քննություն, գործի արդար քննություն։ Այստեղ անգամ սխալ կլինի ասել, որպեսի ուսումնասիրվեն բոլոր ապացույցները, որովհետև սկզբունքորեն ապացույցներ չկան Գագիկ Ծառուկյանի հետ կապված։ Փաստաբանական խումբը շատ հիմնավոր նախորդային ներկայացրեց բոլոր այն խնդիրները, որոնք որ քրեական գործի հետ կապված արկա են իրավական տեսանկյունից, մասնավորապես որ նույն վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը, երբ գրառմամբ է հանդես եկել պարոն Ծառուկյանի քննադատական ելույթի հետ կապված եւ որում նշել էր, որ երևի պարոն Ծառուկյանը մտահոգված է ընտրակաշարքի հետ կապված քրեական գործերով եւ այլն, որ նույն այդ ժամանակահատվածում նման քրեական գործ ընդհանրապես չի եղել։ Մենք վստահ ենք, որ արդարը և ճշմարտությունը հաղթելու են, որտեղ Գագիկ Ծառուկյանը որևէ առնչություն չունի այս գործի հետ, այս մտածածին սարքած շինծու քրեական գործի հետ, բոլորի համար էլ ակնհայտ է, ոչ միայն մեզ, ոչ միայն մեր համակիրների, այլ նաև այլևս արդեն մեր հանրապետության 100 հազարավոր բնակիչների համար, որոնք ակնհայտորեն օր-օրի համոզվում են, որ սա ընդամենը իշխանությունների կողմից Գագիկ Ծառուկյանին լրացնելու, իրենց քաղաքական ընդդիմախոսներին լրացնելու իշխանությունների կողմից այսպես սանձազերծված հետապնդում է։ Սակայն պետք է ցավալիորեն նրանց հիասթափեցնեմ, նշեմ, որ միևնույն է, նրանց մոտ որևէ բան չի հաջողվելու։ Մեր աչքի առաջ մենք տեսնում ենք իրավիճակ, երբ ոչնչից քրեական գործ է հարուցվում քաղաքական ընդդիմադիր կուսակցության ղեկավարի դեմ, այսինքն ցանկացած պահի իշխանությունները կարող են իրենց համար ոչ ցանկալի ցանկացած կուսակցության առաջնորդի կամ չգիտեմ падգամավորների մասով քրեական գործեր հարուցել եւ հանդես գալ այդ կուսակցությունները, այսպես փակելու նրանց գործունեությունը դադարեցնելու վերաբերյալ այսպես նախաձեռնությամբ։ Ինչ է սա, եթե ոչ բռնապետություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Եդինայ Ռոսիա կուսակցությանը, որի հետ Բարգավաճ Հայաստանը տևական արդեն 10 տարուց ավել ունի համագործակցության հուշագիր, եւ մենք շատ ակտիվ համագործակցում ենք իրենց աջակցության եւ իսկ իրենց գնահատականի համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել
Եվրոպայի պահպանողականների եւ ռեֆորմիստների մեծ դաշինքին, որի անդամ է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, իրենք բավականին այսպես հստակ արտահայտել էին իրենց վերաբերմունքը, իրենց գնահատականը հնչեցրել էին եւ իսկապես ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Եվրոպայի ժողովրդական կուսակցությանը, որ Բարգավաճ Հայաստանը չլինելով այդ ընտանիքի անդամ եւ Տուսկը իր Twitter-յան գթիթի գրառումով հստակ գնահատական հնչեցրեց, այսինքն շատ այսպես հատկանշական է, որ միջազգային խոշորագույն խաղացողները արձանագրում են, որ Գագիկ Ծառուկյանի եւ Բարգավաճ Հայաստանի հանդեպ տեղի է ունենում հստակ թիրախավորված գործընթաց։ Մեր խմբակցության, մեր խմբի քաղաքական խմբի ղեկավարը դիմել է արդեն Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի նախագահին եւ Հայաստանի հարցով համազեկուցողներին, կոչ անելով իրենց անմիջապես ուրեմն իրենց ուշադրության կենտրոնում պահել իմ հանդեպ ընթացող այս գործընթացը, որտեղ ինչպես տեսնում եք, ԱԱԾ-ն որոշել է այսպես հա նաև ինչ որ նյութեր նախապատրաստել իմ մասով, ես արդեն ասեցի Նաիրա Զոհրաբյան եւ ընտրակեղծիկ, եթե ինչ որ մեկի մտքով կանցնի, ասում եմ ձեզ, ինչ որ մեկի մտքով կանցնի փորձել Նաիրա Զոհրաբյան անունը շահկապել ընտրական որևէ կեղծիկի հետ, որտեղ ամբողջ կյանքում ես եղել եմ օրինապաշտ եւ օրինապահ քաղաքացի, ուրեմն հաշվարկեք ձեր արած քայլի միջազգային հետևանքները։ Գագիկ Ծառուկյանին իր զորակցությունն է հայտնել նաև Կանադայի Օնտարիո նահանգի պատգամավոր Արիս Պապիկյանը, նա իր մտահոգությունն է հայտնել Հայաստանի ներքաղաքական կյանքում տիրող իրավիճակի վերաբերյալ եւ հայտարարել, որ օրենքի կիրառումը պետք է լինի բացառապես սահմանադրության շրջանակում եւ հեռու լինի քաղաքական նկատառումներից։ Հարգարժան պարոն Ծառուկյան, վերջին շաբաթներին Հայաստանի ներքաղաքական կյանքում զարգացող իրադարձությունները խորապես անհանգստացնում են բոլորիս։ Հայրենիքի զարգացման ու կայունացման համար բոլորս պատրաստ ենք մեր լուման ներդնելու, համագործակցելու օրինական իշխանությունների բոլոր մակարդակների, ներկայացուցիչների եւ մարմինների հետ։ Սակայն մտահոգ ենք, որ ի հեճուկս մեր դրական տրամադրություններին որոշ կուսակցություններ բացասաբար են ազդում Հայաստանի դիմագծին ու նրա բնականոն զարգացմանը։ Ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքների հարցերը կենսական օրակարգեր են, որոնց խախտումները կարող են պատճառ դառնալ այդ շատ կարևոր թեմաների թուլացման համար եւ խաթարել օրենքի գերակայությունը Հայաստանի քաղաքական եւ հասարակական կյանքում։ Որևէ անձ կամ կազմակերպություն օրենքից վերջ չի կարող լինել, սակայն օրենքի կիրառումը պետք է լինի բացառապես սահմանադրության շրջանակում եւ հեռու լինի քաղաքական նկատառումներից։ Միայն օրենքի իշխանությունն է, որ պետք է կարգավորի պետական հարաբերությունները։ Կամայական որևէ կարգադրություն մերժելի է համաշխարհային եւ ազգային բոլոր արժեհամակարգերի տեսանկյունից։ Հույս ենք հայտնում, որ Հայաստանի պետական այրերը դեռևս նախանձախնդիր են, որպեսզի կեղծիքը զատվի արդարությունից եւ բացահայտվեն չարաշահումներ կատարած բոլոր ուժերը։ Հարգարժան պարոն Ծառուկյան, համոզված ենք եւ լիահույս, որ ձեր նկատմամբ հարուցված խնդիրները իրենց արդար հանգուցալուծումը կստանան Հայաստանի օրենքներին եւ սահմանադրությանը համապատասխան։ Հայկական մարզաշխարհը նույնպես իր աջակցությունն է հայտնում հաղորդնախագահ Գագիկ Ծառուկյանին։ Հայրենական սպորտի ղեկավարի նկատմամբ քաղաքական հետապնդում առաջացրել է նաև մարզաշխարհի ներկայացուցիչների զայրույթը։ Նրանք նշում են, որ լավ են ճանաչում Գագիկ Ծառուկյանին եւ վստահ են, որ նրան առնչվող մեղադրանքներն ապուրինի են։ Հայկական մարզաշխարհը նույնպես իր աջակցությունն է հայտնում Գագիկ Ծառուկյանին եւ դատապարտում հայրենական սպորտի ղեկավարի նկատմամբ քաղաքական հետապնդումը։ Ավելի քան 2 տասնամյակ Գագիկ Ծառուկյանն իր ուսերին է վերցրել ոչ միայն օլիմպիական, այլև ոչ օլիմպիական մարզաձևերի ծանր բեռը եւ ամեն ինչ արել, որ մեր երկիրը առաջնային դիրքեր գրավի համաշխարհային ամենաբարձր արենաներում։ Մարզաշխարհի ներկայացուցիչների գնահատմամբ այն առելի աշխատանքն ու ներդրումները, որոնք Գագիկ Ծառուկյանը կատարել է հայկական սպորտի առաջընթացի համար, անուրանալի է։ Ես կարող եմ իմ կարծիքը հայտնել որպես մարզիկ, որպես Եվրոպայի չեմպիոն, աշխարհի փոխ-չեմպիոն, որպես դիսկոսակիր մարզիկ, իմ կարծիքը կարող եմ հայտնել պարոն Ծառուկյանի արած գործերի նկատմամբ մեծ սպորտում, մեծ սպորտի զարգացման համար, շուրջ ես ճանաչելով մոտ 15 տարի եւ ավել, միշտ տեսել եմ պարոն Ծառուկյանի մեծ ներդրումը սպորտի զարգացման գործում։ Ոչ միայն անհատիկ սա չի վերաբերվում, սա վերաբերում ամբողջ Հայաստանի սպորտում ներդրված մեծ ծավալի աշխատանքի համար։ Թե չլիներ պարոն Ծառուկյանը, հայկական սպորտը այսքան մեծ հաջողություններ չէր գրանցի, եւ ինչքան հաջողություններ եղել են, սա բոլորը պարգևատրվել են պարոն Ծառուկյանի կողմից։ Պարոն Ծառուկյանի գործը, արածը անգնահատելի է սպորտի համար, հանձինս մեզ, մեր մարզիկների համար, մարզիչների համար։ Ինչ ասեմ, դա անում է նաև
կարող է անել այդ նույնը միայն ծնողը, ուրիշ ոչ մեկը չէր կարող, տուն տա, մեքենա տա, պարգևատրուններ տա, հոգա նրանց հիվանդությունների համար, հոգա վիտամինների համար, ամբողջությամբ, դա միայն կարող է, ամեն մարդու համար կարող է իրեն ծնողն անել, ուրիշ ոչ մեկը, նա հոր դեր է տարել, եթե մարդը պետք է իր հորը չասատարի, չաջակցի, ամոթ իրեն, պետք է կորանանք ու կուրանանք նրա հարազների համար, եթե մենք ասենք, որ ոչինչ չի արել կամ չենք ուզում կամ քիչ է արել կամ շատ թե չի, ով է արել ավելի շատ, քան ինքը, ոչ մեկը։ Հրապարակ Օրաթերթի հետ զրույցում ՀԱՕԿ նախագահին իրաջակցությունն է հայտնել նաև աշխարհի ու Եվրոպայի գործող չեմպիոն Հակոբ Մկրտչյանը։ Նա նշել է, որ իր համար ցավալի է այնինչ այսօր կատարվում է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Գործողություններ են անում մի մարդու հանդեպ, ով ամենաշատ ավանդն ունի այս երկրի մեջ։ Շատ սխալ է իհարկե։ Ամեն դեպքում ես ճիշտ չեմ համարում։ Այդ մարդը միշտ կանգնած է եղել մարզաշխարհի սպորտի կողքին։ Իրենից շատ ոչ մեկ չի աջակցել, չի օգնել, իսկ Ծառուկյանը ամեն ինչով օգնել է։ Մարզաշխարհի ներկայացուցիչներն աբսուրդային են համարում նաև այն մեղադրանքը, որով Գագիկ Ծառուկյանին փորձում են կապել ընտրակաշարքի հետ։ Նրանք ընդգծում են, որ լինելով ՀԱՕԿ նախագահի ամենամտերիմ անձանցից, երբևէ անգամ ակնարկ չեն ստացել ընտրությունների ժամանակ Բարգավաճ Հայաստանի օգտին քվյարկելու համար։ Ես լսել եմ, ինչ որ ազգային ժողովում գեղցիկների մասին էին խոսում, փողեր բաժանելու, ամենամոտ մարդը ես եմ եղել Ծառուկյանին, այդ ինչի մի դրամ չի տվել ընտրելու ժամանակ, կամ գոնե բանավոր խնդրել, դες բան չի եղել։ Շատ ժամանակ նույնիսկ մենք չենք գնացել ընտրություններին, կամ եղել ենք մրցումների տեղը, կամ էլ թե չեն ընդհանրապես եղել ենք հավաքների տեղը, չենք թողել մարզունները գնացել, եւ մեզ ոչ ոք ոչինչ չի ասել, չեն ասել ինչու, ինչի՞ չգնացիր, կամ ինչ արեցիր, կամ ինչ ու քվեարկեցիր, աբսոլյուտ այդպիսի բաներ չի եղել։ Ես զարմացած էի, որ նա բոլորին փող է տվել, այսպես ասած, չակերտավոր, բայց մեզ չէ։ Արդար չի իր այս կալանավորումը, որ ուզում են իրան ձերբակալեն անտեղի։ Մեր իշխանությունը ինձ թվում է սխալ այս ամեն ինչի մեջ։ Իմ աջակցությունն եմ հայտնում պարոն Ծառուկյանին, որպես մեր Օլիմպիական կոմիտեի նախագահի և որպես լավ մարդու, կուզեմ ուղղակի բոլորը քաղաքականությունից դուրս նայեն եղած բաներին էլ տեսնեն, անցյալը ով մոռանում է իր անցյալը, կարծում եմ նա ներկա չունի։ Ես դրա համար չեմ կարող մոռանալ պարոն Ծառուկյանի արված գործերը մեր մեծ սպորտի զարգացման համար։ ՀԱՕԿ նախագահին աջակցել են նաև MMA-ի և կամեկի աշխարհահռչակ հայ մարզիկները։ Աշխարհի տարբեր անկյուններում գտնվող մեր մարզիկները հատուկ ֆլեշմոբ են կազմակերպել՝ ի աջակցություն հայրենական սպորտի ղեկավարի։ Ես Արմեն Պետրոսյանը, ես Ժորժո Պետրոսյան, աջակցում ենք Գագիկ Ծառուկյանին։ Ես աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Արման Համբայրյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Սերգեյ Հակոբյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Միրան Ենոքյանն եմ, ես նույնպես աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Գագիկ Ծառուկյանին ցավը տանեմ ես։ Իրապես լավ մարդ չկա այս աշխարհում։ Ու մարդ Հայաստան։ Ես Դավիթ Խաչատրյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Լևոն Հակոբյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Ժորա Հակոբյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Հովիկ Զաքարյանն եմ, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Ես Լևոն Հակոբյանը, աջակցում եմ Գագիկ Ծառուկյանին։ Մարզիկները նշում են, որ հարկ եղած դեպքում իրենք էլ դուրս կգան փողոց ու կպայքարեն Գագիկ Ծառուկյանի հանդեպ իրականացվող ապօրինի գործողությունների դեմ։ Մարզիկները խստագույնս դատապարտել են նաև աշխարհահռչակ կմբիշ Ռոման Ամոյանի հանդեպ ոստիկանության բռնի գործողությունները։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ տեղի ունեցող գործընթացները քաղաքական են եւ վնասում են ներդրումային միջավայրին։ Էպիկենտրոնի հետ զրույցում մտահոգություն է հայտնել Italian Stoneware Holding-ի փոխնախագահ Ֆեդերիկո Պոլիդորին։ Նա համոզմունք է հայտնել, որ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդումը կարող է մեծ հարված հասցնել առաջիկայում նախատեսվող բազմաթիվ խոշոր ներդրումային ծրագրերին, որոնք օտար երկրագործարանները պատրաստվում են իրագործել Հայաստանում։ I don't know nothing in political situation in Armenia. Ես ոչինչ չգիտեմ Հայաստանում ծավալվող քաղաքական գործընթացների վերաբերյալ։ Միայն կարող եմ ասել, որ Հայաստանում եմ պարոն Ծառուկյանի հրավերով։ Նրան հավատալով եմ միայն ներդրումներ կատարել Հայաստանում եւ որոշել մեր գիտելիքներն ու փորձը ծառայեցնել իննապաստ հայ ժողովրդի։ Հայաստանում ստեղծված իրավիճակը քաղաքական է։ Մենք այստեղ կերամիկա ենք պատրաստում եւ չենք մասնակցում քաղաքական գործընթացներին, բայց այն ամենն ինչ կատարվում է պարոն Ծառուկյանի նկատմամբ շատ տարօրինակ է, որովհետեւ սա շատ մեծ հարված կարող է հասցնել ներդրումներին։ Մենք
նախատեսում ենք այստեղ նաև մակարոններ արտադրել եւ բազմաթիվ այլ ծրագրեր ունենք առաջիկայում իրագործելու համար։ Պարոն Ծառուկյանի գործոնը շատ մեծ նշանակություն ունի, որպեսզի մեր բոլոր ծրագրերն իրականություն դառնան։ Չնայած պարոն Ծառուկյանը երբեք չի մասնակցում կառավարմանը, գործարանի ղեկավարմանը, միևնույն է իր ներկայությունը մենք միշտ զգում ենք եւ դա շատ է օգնում, որպեսզի մեր աշխատանքը ավելի արդյունավետ դառնա, իսկ արտադրանքը որակյալ։ Ցանկանում եմ պարոն Ծառուկյանին մաղթել առողջություն։ Նա շատ ուժեղ մարդ է, վստահաբար կկարողանա հաղթարել նաև այս դժվարությունը։ Նրա գործունեությունն արդար է եւ արդարությունը կհաղթի։ ՄՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ տեղի ունեցող գործընթացներից մտահոգված է նաև նրա սիրիացի գործընկերը, Սաբա Գրուպ ընկերության վարչական կազմի նախագահ Ամար Սաբահը։ Նա հիշեցրել է Գագիկ Ծառուկյանի հետ համատեղ ներդրումային ծրագրի Հայաստանում տեքստիլի արտադրություն հիմնելու մասին, խոսել այն նոր նախագծերից, որոնք պատրաստվում են իրականացնել մյուս արտասահմանցի գործընկերների հետ։ Ամար Սաբահը իր զորակցությունն է հայտնել Գագիկ Ծառուկյանին, համոզմունք հայտնելով, որ ստեղծված իրավիճակը կհաղթահարվի։ Մենք երբեք չենք խառնվել մեր երկրի քաղաքական իրավիճակին եւ գործընթացներին, առավել եւս չենք խառնվում Հայաստանում ստեղծված քաղաքական իրավիճակին։ Ճանաչելով պարոն Ծառուկյանին որպես հզոր եւ ուժեղ մարդ, ես Ամար Սաբահս եւ պարոն Ծառուկյանը ներդրումներ արեցինք տեքստիլի արտադրության մեջ։ Արդեն 2.5 տարի է, ինչ աշխատում ենք եւ մեծ հաջողություններ ունենք այս ոլորտում։ Մեր արտադրանքը Հայաստանում առաջիններից է, քանի որ պարոն Ծառուկյանը իր ոգով եւ աջակցությամբ մեր կողքին է։ Ներկայումս մենք սրբիչների, խալատների, սպիտակեղենի արտադրությամբ առաջիններից ենք ամբողջ Հայաստանի տարածքով։ Մեր նպատակը որակյալ արտադրանք ունենալն է, որն իր մատչելի գնով հասանելի կլինի բոլորին։ Պարոն Ծառուկյանի համար իր հայրենիքի, Հայաստանի ծաղկումն ու բարգավաճումը մշտապես առաջին տեղում է։ Նա միշտ ցանկացել է, որ Հայաստանը իր արտադրությամբ առաջատար լինի համաշխարհային մակարդակով։ Նաև նրա նպատակներից է Հայաստանում բազմաթիվ աշխատատեղեր բացելը, որպեսզի բնակչության բարեկեցության մակարդակը բարելավի։ Այս միտքը բազմիցս նշվել է պարոն Ծառուկյանի կողմից։ Պետք է նշեմ, որ Հայաստանում կորոնավիրուսի համավարակի պատճառով ստեղծված իրավիճակից առաջ մեծ պրոյեկտ էինք իրականացնում, եւ այդ պրոյեկտի հետ կապված մեր գերմանացի գործընկերոջը ցանկանում էինք մեծ ներդրում անել պարոն Ծառուկյանի հետ համատեղ։ Սակայն համավարակի պատճառով մեր աշխատանքները չշարունակեցինք, կշարունակենք, երբ որ Հայաստանում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը հաղթահարված լինի։ Պարոն Ծառուկյանին մաղթում եմ քաջ առողջություն եւ կարծում եմ, որ ստեղծված իրավիճակը կհաղթահարվի իր եւ ժողովրդի հավատքի ու ազնվության շնորհիվ։ Ազատ քաղաքացի ուժեղ պետություն, այս կարգախոսով քաղաքական դաշտեմուտ գործում դեմոկրատական այլընտրանք ուսակցությունը։ Այսօր կայացել է կուսակցության առաջին համագումարը, նախագահը ընտրվել Սուրեն Սուրենյանցը։ Քաղաքական ուժներն համարում է 88-ի համազգային շարժման երրորդ հանրապետության արժեքային համակարգի կրողը, խրախուսում է էվոլյուցիոն զարգացումը մերժելով հեղափոխականության դրսևորումները։ Դեմոկրատական այլընտրանք ուսակցությունն իր զորակցությունն է հայտնում Գագիկ Ծառուկյանին և Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Քաղաքական դաշտում իր նորամուտն է նշում դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը, գործելու են ընդդիմադիր դաշտում, սակայն սկզբունքորեն մերժում են բարիկադային մոտեցումները, հասարակությունը սևերի ու սպիտակների բաժանելու քաղաքականությունը։ Այս պայմաններում անհրաժեշտ է այնպիսի ընդդիմադիր ուժի ձևավորում, որը թույլ չի տա ընդօրինակել հասարակության կողմից մերժված քաղաքական մշակույթը, նշում է կուսակցության նախագահը։ Ըստ Սուրեն Սուրենյանցի, 2018-ի հեղափոխությունը չուներ քաղաքական հարթակ եւ օրակարգ։ Բացի Սերժին մերժելու կարգախոսից, որևէ այլ քաղաքական կարգախոս հեղափոխության հիմքում ընկած չի եղել։ Սա շատ մեծ վտանգ է իր մեջ պարունակում, որ մենք կհայտնվենք հայտնի հեքիաթի կարգավիճակում, երբ դևի մի գլուխը կտրում են, աճում է մյուս գլուխը եւ այլն եւ այլն եւ այլն։ Գործող իշխանության կենսունակության բանաձևն է բարձրաձայնում Սուրենյանցը։ Դեմոկրատական այլընտրանքը կարևորում է նոր սահմանադրության ընդունումը քաղաքական եւ հանրային լայն կոնսենսուսի պայմաններում։ Մայր օրենքի հատվածական փոփոխության ցանկացած փորձ դատապարտված է ձախողման, նաեւ պետք է հրաժարվել սուպերվարչապետական համակարգից։ Ողջ իշխանությունը կենտրոնացած է մեկ մարդու, Նիկոլ Փաշինյանի ձեռքում, եւ նրա գրպանում են գտնվում կամ ցախ գրպանում է գտնվում կառավարությունը, աջ գրպանում խորհրդարանը, այս համակարգը հղի է ավտորիտարիզմի վերականգնման լուրջ վտանգով։ Սուրեն Սուրենյանցը կարևորում է բազմակուսակցականության եւ պարլամենտարիզմի ինստիտուցիոնալ արմատավորումը, քաղաքական հետապնդումների բացառումը, հատկապես վերջին ձևակերպումը հեղափոխությունից հետո կուզեր չարտասանել։ Վերջին 1-1.5 ամսվա ընթացքում խորհրդարանական ֆրակցիաներից մեկի ղեկավարը հենց խորհրդանի դալիճում ծեծե է ենթարկվել այլ տեսակետ ունենալու համար, իսկ խորհրդարանական ամենամեծ խմբակցության ղեկավարը ՊՀԿ առաջնորդը այսօր հետապնդման է ենթարկվում։ Սա ես համարում եմ միանշանակ քաղաքականապես մոտիվացված հետապնդում։ Չլիներ Գագիկ Ծառուկյանի հայտնի քննադատական ելույթը,
İşhanutyunə kriyakan gorts çer nakhadzernelu Gagik Tsarukyani dem. Yes asem avelin. Portsetsin ays aghmukov hasarakutyan ushadrutyunə shegel ayn problemneris vor kan Hayastanum. Is problemneri shat lurjen, epidemik, sotsialakan, tntesakan. Tsakatsats repressiya մեծացնելու է իշխանության հերաշման ժամանակը։ Եթե այսօր իշխանությունը այնքան ողջ-ողջամիտ գտնվի, որ կայացնի Ծառուկյանի կալանավորման որոշում, հավատացնում եմ իշխանապողության գործընթացը շատ ավելի արագ կլինի։ Դեմոկրատական Այլընտրանք կուսակցությունն իր զորակցությունն է հայտնում Գագիկ Ծառուկյանին, Բարգավաճ Հայաստան կուսակցությանը համերաշխեն Հայաստանում նոր ընդդիմադիր Բևեռի ձևավորմանը։ Տնտեսական հեղափոխությունը միֆ է համարում Սուրենյանցը, կառավարության քաղաքականությունը չի նպաստում ներդրումների ներգրավմանը։ Հեղափոխությունից հետո ամենակիչ բարեփոխված ոլորտը նա համարում է արտաքին քաղաքականության ոլորտը։ Գործող կառավարության մի շարք ակնհայտ բացթողումներ արտաքին քաղաքականության բնագավառում, ինչի հետևանքով այսօր աննախադեպ ճգնաժամ է հայ-ռուսական հարաբերություններում, Լեռնային Ղարաբաղի խնդրում կամ կարգավորման գործընթացում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չունի կոնցեպտուալ մոտեցումներ, ինչը դարձյալ բավականին մեծ ռիսկեր է ծնում, նաև դրա հետևանք է, որ Մինսկի խմբի համանախագահությունից դուրս եվրոպական այլ կառույցներ սկսել են անդրադառնալ կարգավորման գործընթացին, ընդ որում Հայաստանի համար ոչ բարենպաստ շեշտադրումներով։ Սուրեն Սուրենյանցն անդրադարձավ նաև օրվա հրատապ թեմային՝ կորոնավիրուսին։ Ըստ նրա, թագավարակը դարձավ լակմուսային թուղթը, որն ամբողջովին բացահայտեց գործող կառավարության ապաշնորությունը, ինստիտուցիոնալ սնանկությունը։ Ասմիկ Կոհանյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Անցնենք օրվա մյուս թեմաների։ Նիկոլ Փաշինյանը նամակ է հղել Վլադիմիր Պուտինին, հայտնելով, որ չի կարողանալու մասնակցել հայրենական մեծ պատերազմի 75-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներին։ Ռուսաստանի նախագահին հղազնամակում վարչապետը նշել է, որ համաճարակային իրավիճակը թույլ չի տալիս իրեն իրականացնել այդ ուղևորությունը։ Ակնկալում է մեր մոտալուտ հանդիպումը, որը հնարավորություն կտա քննարկելու մեր երկրների միջև դաշնակցային հարաբերությունների օրակարգի հարցերը, հավելել է Փաշինյանը։ Արցախում նոր իշխանության ձևավորումից հետո Երևանում անցկացվել է հայկական երկու հանրապետությունների անվտանգության խորհուրդների համատեղ նիստը։ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է առանց Արցախի իշխանության լիարժեք ներգրավման բանակցային գործընթացում չի կարող լինել էական առաջընթաց։ Ըստ վարչապետի, հիմնախնդրի լուծմանը խանգարում է Արցախի իշխանությունների հետ բանակցելու Ադրբեջանի ներկայիս իշխանության դժկամությունն ու առավելապաշտական կեցվածքը։ Հայաստանի եւ Արցախի միասնական անվտանգության համակարգն առավել քան պատրաստ է պաշտպանելու հայ ժողովրդի անվտանգությունը հայրենիքի յուրաքանչյուր հատվածում, ընդգծել է Փաշինյանը, հայտարարելով, որ ուժի կիրառումն անհետևանք չի մնալու։ Երևանում Հայաստանի ու Արցախի անվտանգության խորհուրդների համատեղ 4-րդ նիստն է, հաստատված ձևաչափ, որտեղ քննարկվում են երկու հայկական պետությունների անվտանգության օրակարգի հարցերը։ Ակնհայտ է, որ առանց Արցախի իշխանությունների լիարժեք ներգրավման բանակցային գործընթացում չի կարող լինել էական առաջընթաց, նիստի սկզբում հայտարարում է Փաշինյանը։ Արցախի իշխանությունների ներգրավումը բանակցությունների բովանդակային հարցերում օբյեկտիվ անհրաժեշտություն է, որից խուսափելը առավել կձգձգի առանց այն էլ ձգձգված հակամարտությունը։ Անդրադառնալով հարցին, թե ինչն է խանգարում Արցախի խնդրի լուծմանը, Նիկոլ Փաշինյանն ասել է, առաջին խնդիրը վերաբերում է Արցախի իշխանությունների հետ բանակցելու Ադրբեջանի ներկայիս իշխանությունների դժկամությանը։ Ադրբեջանը նաև չի հրաժարվում առավելապաշտական կեցվածքից և խաղաղ գործընթացը դիտարկում է որպես իր բոլոր պահանջների աստիճանական կատարման միջոց։ Այդպես չի լինում և չի լինելու բանակցային գործընթացը մեկ կամ երկու ընդմիջում ունեցող պատվերով համերգ չէ։ Խաղաղությունը ենթադրում է փոխզիջման հասնելու պատրաստակամություն և համապարփակ լուծումներ։ Արցախի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Ղարաբաղի, Հայաստանի և Ադրբեջանի ժողովուրդների համար, նշում է Փաշինյանը։ Ըստ նրա, չընդունելով իր առաջարկը, Ադրբեջանի նախագահը չի ընդունում ընդհանրապես որևէ փոխզիջման հնարավորություն։ Միևնույն ժամանակ վարչապետը շեշտում է, Հայաստանի և Արցախի միասնական անվտանգության համակարգը առավել քան պատրաստ է պաշտպանելու հայ ժողովրդի անվտանգությունը հայրենիքի յուրաքանչյուր հատվածում։ Ուժի կիրառումը անհետևանք չի մնա և դրան մշտապես կտրվի առավել քան համարժեք պատասխան թե ռազմական, թե քաղաքական հարթություններում։ Սա հասկանում է նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որը ըստ էության ինքն իրեն դրել է փակուղու մեջ։
Արայիկ Հարությունյանի խոսքով կորոնավիրուսի անտեսանելի սպառնալիքի դեմ պայքարելիս չպետք է թույլատնել զգոնությունը, հատկապես Ադրբեջանից բխող տեսանելի վտանգի հանդեպ։ Լինելով միասնական հայրենիքի եւ նույն անվտանգային համակարգի անբաժանելի մասերը, Արցախի եւ Հայաստանի հանրապետությունները լիովին կիսում են խաղաղության հասնելու եւ պատերազմի պատրաստելու մոտեցումներն ու ջանքերը։ Հարությունյանի խոսքով անվտանգության համակարգի գլխավոր հենասյուներից մեկն էլ պարենային ու էներգետիկ անվտանգությունն է։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Հուլիսի 19-ից Հայաստանում գազիգինը ցանկանալու է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստում այսօր որոշվել է, թե կապույտ վառելիքի դիմաց ով որքան է վճարելու։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը առաջարկել է բոլոր սպառողների համար սակագինը սահմանել 135,000 դրամ 1,000 խորանարդի դիմաց։ Հանձնաժողովը առարկել է առաջարկելով պահպանել սպառողների միջին գնի տարբերակումը։ Ըստ այդմ շարքային սպառողների համար գազը չի ցանկանա, իսկ ահավորոշ տնտես սպառողների դեպքում որոշումը 30 օրից ուժի մեջ կմտնի։ Գազպրոմ Արմենիայի տնօրենը նաև հայտարարել է, որ շուտով ով իր ղեկավարած կառույցից 1000 աշխատակից գործազուր կդառնա։ Կրճատվել են նաև աշխատավարձերը, այդ թվում իրենը։ Հուլիսի 19-ից Հայաստանում գազիգինը կփոխվի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մոտ 2 ժամ քննարկեց Գազպրոմ Արմենիայի հայտը գազը ցանկացնելու վերաբերյալ։ Ընկերությունը հանձնաժողովին առաջարկել էր սպառողների համար սակագինը $255-ից դարձնել $283, պատճառաբանելով, թե շահույթով չեն աշխատում։ Հանձնաժողովում էլ կարծում են, որ միջինացված $266.71 փակում է ընկերության ծախսերը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը կարողանա լիցենզիայով նախատեսված իր հետագա աշխատանքները կազմակերպելու հնարավորությունը եւ կանխատեսող խնդիրները հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը լրացուցիչ քննարկել եւ գտնել լուծումներ։ Մեր կարծիքով հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի կողմից առաջարկվող $266.7 միջին սակագին 1000 խորանարդ մետրի համար պետք է սահմանվի ոչ պակաս քան $275։ Շարքային սպառողների համար գազիգինը չի փոխվի, 1 խորանարդի դիմաց կշարունակեն վճարել 139 դրամ, իսկ ահա սոցիալապես անապահովները 100 դրամ։ 1 ամսից գազի սպառման համար բարձր գնով կվճարեն գազալեցակայանները, ջերմոցային տնտեսությունները, կատնամթերքի, խմիչքի, պահածոների արտադրությամբ զբաղվող տնտեսպառողները։ Ինչ վերաբերում է ջերմոցների մասով, ուզում եմ ասել մի փոքր ընդհանրը, ռեպլիկի կարգով ասեմ, որ նրանք շարունակում են մնալ արտոնյալ վիճակում։ Այսինքն իրենց $224 էլի շարունակում է միջինից ավելի ցածր լինել, և նրանք էլի շարունակելու են ջերմոցները, վերամշակող կազմակերպությունները $267 միջինի պարագայում վճարում են էլի միջինից ցածր $224։ Գազպրոմ Արմենիայի տնօրեն Հրանտ Թադևոսյանը նիստի ընթացքում հայտարարեց, որ իրենց ընկերության վերաբերյալ վերջին շրջանում ապատեղեկատվություններ են տարածում։ Սուտ լուրեր տարածելու մեջ մեղադրեց հանձնաժողովում սպառողների աջակցման կենտրոնի ներկայացուցիչին։ Ասած, շատ է քննարկվում նաև իր աշխատավարձը։ Անընդհատ հարցեր են տալիս, պարոն Թադևոսյան, դուք ստանում եք 20 միլիոն, այս ինչքան միլիոն, ինչ գիտեմ, ինչքան է կսկա շահագրգռված իմ աշխատավարձը, որ ճիշտ եք զրոյով աշխատել։ Գրեք միանգամից, ես փորձեմ այդ հարցի պատասխան տալ։ Հիմա փորձեմ բացեմ ինչքան է իմ աշխատավարձը, չնայած գոյություն ունի, անձնական տվյալների մասին գաղտնի։ Եվ ինչ կապ ունի դա այդ հարցերը, որ բարձրացնում եք նորից ասել։ Ես չհասկացա, ես չփորձեցի ինչ որ բավարարել ձեր պատասխանը, իսկ մեզ բավարարել ձեր հարցադրումը։ Իսկ բավարարել կորեկտ է ձեր հարցադրումը։ Լրագրողների հետ զրույցում Թադևոսյանը նշեց, որ դիմել է Գազպրոմին իր աշխատավարձը կրճատելու համար, որպեսզի աշխատակիցների հետ ինքն էլ զգա այդ բեռը, բացի այդ կրճատվելու է ղեկավար կազմի 10 անդամի աշխատավարձը։ Թադևոսյանի խոսքով շուտով 1000 աշխատակից էլ գործազուր կդառնա։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցյան պատգամավորները շրջանառության մեջ են դրել սահմանադրության փոփոխությունների նախագիծ, ըստ որի սահմանադրական դատարանի այն անդամների լիազորությունները, որոնք պաշտոնավարել են 12 տարուց ավելի, պետք է դադարեն եւ նրանց փոխարեն պետք է նշանակվեն սահմանադրական դատարանի նոր անդամներ։ Ներկայացված նախագծով սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնավարումը դադարում է։ Պաշտոնը թափուր մնալուց հետո սահմանադրական դատարանի նախագահն ընտրվում է սահմանադրության 166-րդ հոդվածով սահմանված կարգով, որն իրականացում է սահմանադրական դատարանի դատարանը ավորների սույն հոդվածի առաջին մասի հիմքով առաջացած թափուր տեղերը համալրելուց հետո։ Հատուկ քնչական ծառայությունը մեղադրանք է առաջադրել Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին եւ ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանին։ Քննվող բազմադրվակ քրեական գործով բացահայտվել են պաշտոնական դիրքի չարաշահման, պաշտոնական կեղծիքի եւ պետական միջոցներից առանձնապես խոշոր չափերի հափշտակության դեպքեր, որոնց հետևանքով պետությանը պատճառվել է մոտ 114 միլիոն դրամի վնաս։
Վլադիմիր Գասպարյանին եւ Լևոն Երանոսյանին մեղադրանքի առաջադրվել պաշտոնական դիրքի չարաշահման ու պետական միջոցների ցապշտակությամբ պետությանը պատճառած շուրջ 114 միլիոն դրամի վնասի համար, հայտնում է հատուկ քնչական ծառայությունը։ Մասնավորապես 1997-ից 2011 թվականներին Վլադիմիր Գասպարյանը 3 զինծառայողի թույլ է տվել զորամաս հաճախելու փոխարեն աշխատել որպես Սերժ Սարգսյանի եղբայրների Լյովա եւ Ալեքսանդր Սարգսյանների վարորդ ու թիկնապահ։ Միևնույն ժամանակ նրանք Պաշտպանության նախարարությունից մոտ 55 միլիոն դրամ աշխատավարձ են ստացել, որից մոտ 22 միլիոնը Գասպարյանի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Բացի այդ, 2011-ից 18 թվականներին Վլադիմիր Գասպարյանը ոստիկանության հաշվերկշռում գտնվող 15 միլիոն եւ 10 միլիոն դրամ արժողությամբ անշարժ գույքերը հատկացրել կազմակերպված հանցագործությունների դեմ պայքարի գլխավոր վարչության պետին և պաշտպանության գլխավոր վարչության պետի առաջին տեղակալին։ Եվս 10 միլիոն դրամ արժողությամբ մեկ այլ անշարժ գույք էլ սեփականության իրավունքով տվել է ոստիկանության մշակույթի կենտրոնում աշխատած բնակարան ձեռքբերելու համար 6 օրով ոստիկանության զորքերում գրանցված ծառայության չներկայացած, սակայն իր դեսեր համար պրոդյուսերական ծառայություններ մատուցած աշխատակցին։ Իսկ 2015-ից 18 թվականներին Լևոն Երանոսյանի ստորագրությամբ Գասպարյանի դուստրը մոտ 9 միլիոն դրամ աշխատավարձ է ստացել, ձևակերպվելով որպես ոստիկանության զորքերի շտաբի օպերատիվ բաժնի ավագ սպա։ Երանոսյանը նաև կազմակերպել է Վլադիմիր Գասպարյանի դստերը 3 օրով բարձր պաշտոնի նշանակելու գործընթաց, որով նրան շնորվել է փոխգնդապետի զինվորական կոչում։ Նրա հրամանով նաև ոստիկանության զորքերի զորամասի հրամանատար Գուրգեն Գրիգորյանն ազատվել է զորամասի դասակի հրամանատարի պարտականություններից, աշխատել է որպես ոստիկանության ներքին աուդիտի վարչության պետ Վարդան Թունյանի վարորդ և ստացել է զորամասի դասակի հրամանատարի դրույքաչափով մոտ 8 միլիոն դրամ աշխատավարձ։ Գրեթե նույն ժամանակահատվածում Վարդան Թունյանը մոտ 3 միլիոն դրամ արժողությամբ բենզին է յուրացրել։ Բացի այդ, Վարդան Թունյանը 4 միլիոն դրամ աշխատավարձ է վճարել ոստիկանության աշխատակցի պետական միջոցների հաշվին իր ընտանիքի անդամների փոխադրումն իրականացնելու համար։ Պետությանը պատճառված 114 միլիոն դրամ վնասից մոտ 64 միլիոն դրամը վերականգնվել է։ Գումարի մյուս մասի չափով մեղադրյալների գույքի վրա արգելանք է դրվել։ Գործնախագահությունն ավարտվել է եւ հանձնվել դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Պարզվել է նաեւ, որ դեռևս ոստիկանության պետի պաշտոնը զբաղեցնելու ընթացքում Վլադիմիր Գասպարյանի կինը հրամանագրված է եղել ոստիկանության պետի ավագ ռեֆերենտի պաշտոնին, սակայն պարբերաբար բացակայել է աշխատանքից, ստանալով ավելի քան 19 միլիոն դրամ աշխատավարձ։ Նրան նաեւ շնորվել է ոստիկանության փոխգնդապետի ապագնդապետի կոչում, գործով նախաքննությունը շարունակվում է։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ 2 միլիարդ դրամ գրավը վճարելուց հետո Ռոբերտ Քոչարյանը կհայտնվի ազատության մեջ։ Հայաստանի երկրորդ նախագահի պաշտպաններն անդրադարձել են վերաքննիչ դատարանի դատավոր Արսեն Նիկողոսյանի կայացրած որոշմանը, նշել, որ դրա մասին առավել մանրամասն կարող են խոսել դատական ակտը ստանալուց և բովանդակությանը ծանոթանալուց հետո միայն։ Պաշտպաններն անդրադարձել են նաև Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքին։ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արսեն Նիկողոսյանի որոշմամբ 2 միլիարդ դրամ գրավի դիմաց Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանավորումը փոխվեց։ Գրավը վճարելուց հետո Հայաստանի երկրորդ նախագահը կհայտնվի ազատության մեջ, ով է վճարելու ազատության համար սահմանված 2 միլիարդը։ Բազմաթիվ անձինք պատրաստակամություն են հայտնել, աջակցել այդ հարցում։ Դատարանը ճանաչեց, որ հնարավոր է լինի որևէ խափանման միջոց բացի կալանքից, որը կարող է ընդունելի լինել դատարանի համար, չնայած վերապահումներ ունենք այդ առումով, որովհետև մեր համոզմամբ առհասարակ որևէ խափանման միջոցի կարիք եւ անհրաժեշտություն չի եղել, այնուամենայնիվ դատարանը արձանագրեց, որ հնարավոր է պարոն Քոչարյանը գտնվի ազատության մեջ, ինչը մեկ քայլ առաջ է այս պրոցեսում գործի վերջնական լուծման տեսանկյունից։ Հայաստանի երկրորդ նախագահի պաշտպաններն ասում են, դեռ ծանոթ չեն որոշման բովանդակությանը։ Դատական ակտը երրորդ ժամկետում ստանալուց և բովանդակությանը ծանոթանալուց հետո դիրքորոշում կհայտնեն։ Պաշտպան Խուդոյանը պնդում է, Ռոբերտ Քոչարյանի իրավունքը գույքի վրա կալանք դնելու մասով շարունակում է խախտված մնալ։ Հայաստանի Հանրապետության դատարանների կողմից կապված գույքի կալանքի վերաբերյալը արդեն պատասխանեմ, դատարանների կողմից, այդ թվում դատավոր Աննա Դանիբեկյանի կողմից և նաև դատավոր Արսեն Նիկողոսյանի կողմից դեռևս 1 տարի առաջ ճանաչվել է, որ պարոն Քոչարյանի գույքի վրա դրված կալանքը ապօրինի է։ Այդ դատական ակտը ուժի մեջ է մտել։ Ցավոք սրտի դատավարական ընթացակարգերի անկատարությունը հնարավորություն չի տվել անհապաղ վերացնել այդ խախտումը և արդեն 1 տարի պարոն Քոչարյանի իրավունքները այդ առումով սահմանափակված են։ Պաշտպաններն անդրադարձել են նաև Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքին, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին առաջադրված սահմանադրական կարգը տապալելու 300.1 հոդվածի մասով։ Վենետիկի հանձնաժողովը ծանոթանալով քրեական օրենսգրքի 300.1-րդ հոդվածի այդ դրույթներին, փաստացի վերացնել, իրավական համակարգում դադարեցնել, գիտեք ինչ է արձանագրել։ Արձանագրել է, որ դրանք այն աստիճան անորոշ են,
որ նույնիսկ մի գուցե թարգմանության խնդիր կա, որ այդ հարցերը այդպես է ձևակերպված եւ առհասարակ դրանց չի անդրադարձել։ Այսինքն մենք խոսում ենք այդ աստիճան անորոշության մասին։ Պաշտպանի խոսքով Վենետիկի հանձնաժողովը ուսումնասիրել է միջազգային փորձը եւ եկել է այն եզրահանգման, որ առհասարակ համանդրական կարգի նկատմամբ ոտնձգությունները պարտադիր իրենց մեջ ունենում են բռնության կամ բռնության սպառնալիքի տար։ Բացի այդ, հանձնաժողովը արձանագրել է, որ համանդրական կարգը անորոշ հասկացություն է եւ մի քանի հոդվածներ չեն։ Վենետիկի հանձնաժողովը նշում է, որ միջազգային փորձում այսպիսի մոդել չկա, որ կոնկրետ հոդվածներ են պաշտպանում, հենց դրա համար է այդպես, որտեղ համանդրական կարգը մի քանի հոդված չի։ Առհասարակ համանդրական կարգը ինքնին անորոշ հասկացություն, բայց անորոշությունը զսպվում է արարքի էլեմենտով, այն է բռնության կամ բռնության սպառնալիքի, որ դրանով իրեն դարձնես որոշակի։ Իդեպ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու վերաքննիչ դատարանի 3 կայացրած որոշումը դատախազությունը կարող է բողոքարկել վճռաբեկ դատարանում։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Դատախազությունը ներկայացրել է իր տեսակետը Վենետիկի հանձնաժողովի խորհրդատվական կարծիքի վերաբերյալ, նշելով, որ դրանում սահմանադրական կարգը տապալելու հանցակազմ սահմանող նորմի անորոշության մասին դատողություններ առկա չեն։ Ավելին, դրանից ակնհայտ է, որ սահմանադրական կարգը տապալելու հանցակազմի քրեական օրենսգրքով նախատեսված ձևակերպումը որոշակիության առումով շահեկանորեն տարբերվում է այլ պետություններում համանման հանցակազմերի ձևակերպումներից։ Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումները հաստատում է նաև Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքի հիմքում դրված եւ այդ մեղադրանքի պաշտպանության շրջանակներում ներկայացվող իրավամեկնաբանությունների կենսունակությունն ու իրավացիությունը ասված է դատախազության հայտարարության մեջ։ Ռոբերտ Քոչարյանին 2 միլիարդ գրամի դիմաց ազատ արձակած դատավոր Արսեն Նիկողոսյանը եւ նրա ընտանիքի անդամների հասցեին սպառնալիքներ են հնչել։ Ինչի առնչությամբ դատավորը դիմել է Վարշավայի դատական խորհուրդ, տեղեկացնում է ԲԴԽ աշխատակազմի մամուլի եւ հասարակականության հետ կապերի ծառայությունը։ Ստացված դիմումի քննարկման համար այսօր դատավոր Նիկողոսյանը հրավիրվել է Վարշավայի դատական խորհուրդ։ Լսելով դատավորին եւ քննարկելով ստացված դիմումը, խորհուրդը որոշել է դիմել ոստիկանություն համապատասխան միջոցներ ձեռնարկելու համար։ Այժմ ներկայացնենք COVID-19-ի վիճակագրությունը Հայաստանում։ Հունիսի 19-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 459 նոր դեպք և 706 ապակինված։ Գրանցվել է մահվան 10 դեպք, պացիենտներից ամենաերիտասարդը եղել է 50 տարեկան, ամենատարեցը 94, բացի մեկից բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 9 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 110 է։ Այսպիսով ունեն կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված ընդհանուր 19,157 դեպք, որոնցից 8,266 ապակինված, 319 մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 10,462 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 91,943 թեստավորում։ Ինչպեսի դեմ է պետք է գրել կորոնավիրուսից պաշտպանվելու համար, ըստ երկրի նախկին գլխավոր ախտաբանի քաղաքացիների հարցի պատասխանը գտնելու համար շատ հաճախ շփոթության մեջ են ընկնում։ Իսկ պատճառը երկրի վարչապետի եւ առողջապահության նախարարի հակասական հայտարարություններն են։ Նիկոլ Փաշինյան օրինակ հայտարարում է, որ տանը պատրաստված ինքնագործ դիմակները կարող են լինել էֆեկտիվ, ասեն Թորոսյանն էլ պնդում է ճիշտ հակառակը. կտորից դիմակը չի պաշտպանում վիրուսից եւ պետք է անպայման կրել բժշկական դիմակ։ Կրեք դիմակ, փրկեք կյանքեր, կարգախոսը բոլորը գիտեն, փոխարենը չգիտեն, ինչ դիմակ կրեն, որն է ավելի արդյունավետ պաշտպանում վարակից եւ որտեղ կրեն, դուրսը թե փակ տարածներում։ Իսկ դրա պատճառը ըստ նախկին գլխավոր ախտաբան բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գարիկ Աղաբեկյանի, վարչապետի եւ առողջապահության նախարարի մեկը մյուսին հաջորդող հակասական հայտարարություններն են։ Տեղատներում վաճառվող բարակ դիմակները որևէ լուրջ պաշտպանիչ ազդեցություն չունեն վիրուսով վարակման վրա եւ հատկապես բաց տարածքներում ընդհանրապես իմաստ չունի դրան կրել։ Համաճարակաբանների հետ քննարկելով մենք եկել ենք եզրակացության, որ նաեւ տանը պատրաստած ինքնագործ դիմակները կարող են լինել էֆեկտիվ դրանց կրման որակի պարագայում։ Առաջկա օրերին նաեւ զանգվածային լրատվության միջոցներով համաճարակաբանները մասնագետները նաև խորհուրդներ կտան քաղաքացիներին, թե ինչպես տնային պայմաններում տանը ունեցած առարկաներով իրերով պատրաստել դիմակ։ Ես խնդրում եւ կոչ եմ անում առնվազն մեր բոլոր գործընկերներին, այդ թվում այստեղ ներկա, կտորի դիմակներ չկրել, եթե հնարավոր է կրել սովորական բժշկական դիմակ, որտեղ նա մի քանի անգամ ավելի է պաշտպանում։ Մի կառավարության անդամ մի բան է ասում, հետո մյուսը լրիվ ուրիշ բան ասում, այն երրորդը, որ ընդհանրապես բժշկության հետ կապ չունի, բայց էլի խորթ է տալիս, թե վիրուսի դեմ ոնց պայքարել,
Aymart ամեն մեկը դուք ձեր գործերով զբաղվեք։ Ամեն մեկը իր կողմից ինչ որ ուզում է միտք արտահայտի, որ եկեք սենց ան։ Է արեք, դրա համար հասանք այսօրի։ Գարիկ Աղաբեկյանի պնդմամբ բժշկական դիմակը լիարժեք չի պաշտպանում վարակից, իսկ որն է այս դեպքում ամենաարդյունավետը։ Դա բակտերիայի դեմ է, դա չի պաշտպանում, դա վիրուսի դեմ չի, բայց եթե դուք կրեք եւ ես կրեմ, դա 50%-ով նվազեցնում է մեկը մյուսին վարակելը։ Իսկ եթե մեկն ու մեկը սկրի, մյուսը չկրի, դա արդեն անիմաստ է։ Իսկ վիրուսի դեմ դիմակները, դրանք բավականին թանկ են, մոտ 1000 դրամ։ Արժեքը բնական է, մեր բնակչությունը այսօր չի կարա այդ 1000 դրամ իրան թույլ տա այդ դիմակներից առնել։ Ինքն ռեսպիրատորով։ Այո։ Ինքնաշեն տնային պայմաններում պատրաստված դիմակի մասին խոսելն ըստ մասնագետի պարզապես անիմաստ է։ Ինքնաշեն դիմակը ինչ օգուտ պետք է տա, ում եք խափում։ Դրա տեղը քանի 6 ամիս է մենք այս հիվանդության մեջ ենք։ Դրա տեղը արտադրեք այդ դիմակները, դժվար չէր։ Գնեք բյուջեի գումարով մի 20 դրամ պետքա ծախսեիք եւ բաժանեք ժողովրդին, ինչպես այսօր վարչապետներ ընկե բաժանում, ախր դա վարչապետի գործը չի, այդքան ժամանակ ունի վարչապետը, որ ընկել է դիմակա բաժանում։ Ինչ վերաբերում է վարչապետի այն հայտարարություններին, թե վարակի տարածման եւ թվերի աճի համար մեղավոր է ժողովուրդը, դոկտոր պրոֆեսորը նկատեց։ Ոնց կարելի ժողովրդին ասել, որ դու ես մեղավոր։ Դուք արեք ձերը։ Այ հիմա որ դիմակ չի կրում, շտրաֆա չէ իրան հասնում 10000 դրամ։ Ա դու անվճար տուր այդ դիմակը։ Եվ երբ որ ինքը չկրի, դո 10-20000 դրամ արա շտրաֆ։ Ասա ես տվել եմ քեզ անվճար, բարի եղի հակի, քո համար եմ դա ասում։ Բայց երբ որ դու չես տալիս, ո՞նց ես պահանջում։ Իշխանությունը ձախողել է հակահամաճարակային պայքարը, գնացքը գնացել է եւ ինչքան էլ վազենք նրա հետեւից չենք հասնելու, ասում է երկրի նախկին գլխավոր ախտաբանը։ Վիճակը ըստ նրա արդեն անկառավարելի է։ 90%-ից ավել այսօր դիմակներով են, բայց ցուցանիշը ամեն օր էլ ցույց են տալի, ամեն օր էլ նայում ես ցուցանիշը չի իջնում դեռ։ Այսինքն արդյունք չկա։ Իշխանությունը առավել եւս առողջապահության նախարարությունը պետք է ստրատեգիա ինչ-որ ուրիշ որոշի եւ միևնույն էլ բան չես կարող անես, արդեն հերթո բոլորը պետք է հիվանդանան։ Գարիկ Աղաբեկյանը իշխանությանը կոչ է անում ամենայն պատասխանատվությամբ մոտենալ վարակին, ժողովրդին այլևս փորձության չի ենթարկել։ Իդեպ այսօր ոստիկանները տուգանել են ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նորա Արուստամյանին։ Դիմակ չկրելու խնդիր չկա, դիմակը այս վիճակում էր, պարզապես հենց այդ պահին տեղեկացա, որ առողջապահության նախարարը ասել է, որ կտորից դիմակները եւս վնաս են։ Փորձեցի ճշտեմ ու մոտ կա բժշկական դիմակ, որ հետևենք առողջապահության նախարարի հորդորին, այդպես։ Մակիկը խնդրեմ կողմնորոշվեն եւ բնակցության ճիշտ հայտնեն, էլի հիմա դնեն, չդնեն, կրեն, չկրեն, վնաս է, վնաս չի։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Ինչպես են գնահատում մեր համակարգախացները կառավարության հակահամաճարակային քաղաքականությունը, ինչ է փոխվել նրանց կյանքում վերջին 2 տարիների ընթացքում եւ որքանով են արդարացել նրանց ակնկալիքները հեղափոխությունից հետո։ Հարցերի պատասխանները առանց մեկնաբանության։ Հեղափոխությանը մասնակցել եք։ Այո։ Ձեր հույսերը արդարացել են։ Ոչ։ Չի արդարացել։ Ին ինչ էլ ունենք հույսեր, դրանք չի արդարացել։ Շատ վատ է սոցիալական վիճակը այսօր մեր երկրում։ Հույս ունեի, սա որ ճանապարհ է կողքում։ Ինչ օգուտ։ Պաշտոնյաները ինչ են տեսնում, ինչպես են աշխատում։ Չեն աշխատում նրանք, չեն կարողանում աշխատել։ Առաջընթացում ենք, թե հետո։ Ոչ մի ոլորտում էլ առաջ չտա շունակ մենք։ Ոչ բանը չի փոխի, ոնց եղել է, կնենց է մնում ենք մի բանը վատ։ Ես Նիկոլին հարգում էի։ Փաս Նիկոլը ասել ասող, նախ շատ թուլա։ Թուլա։ Ես միշտ ասել։ Երկրորդ էլ շատ բաներ խոստվես, բայց բան չա։ Հեղափոխությունից հետո ի՞նչ է փոխվել։ Ավելի ավատացել։ Մենք էլ չենք սպասում, ինչ որ սպասում ենք։ Ինչ էիք սպասում։ Շատ լավ երկրի փոփոխություն ենք սպասում, բայց ավելի կործանվեց։ Ինձ համար ոչ մի բան չի փոխվել։ Ոչ մի բան։ Ընդհանրապես։ Մենք սպասում ենք։ Ո՞վ չուներ սպասում։ Դուք ունեիք սպասումներ։ Յուրաքանչյուր քաղաքացի ուզում է մարդավայել ապրի։ Ինչից պետք է գող լինեմ։ Կառավարության աջակցություն։ Մենք ժամի մեջ ենք, ոչ մի աջակցություն չենք ստացել, դրանից գող լինենք։ Կառավարության աջակցությունից փաստորեն չեք զգում դուք կառավարության աջակցությունը։
Ինչ աջակցության մասին է խոսքը, որ ամեն ընտանիքում 3 երեխա կա, երկուսը օգնությունը ստացել է մեկը ոչ։ Ժողովուրդը հո մեղավոր չի, որ ինքը վարակվել է այդ հիվանդությունով, ով պիտի հոգա։ Ով պետք է հոգա այդ մարդու հիվանդության պատճառը, գնա տուն է, ոչ մի սոցիալական օգնություն չեն ցուցաբերում եւ գնա դեղորյա գնի եւ ջերմության մեջ եւ պարկի բուժումներ ստացի, արդյոք դա ճիշտ աշխատաձևի ոճ է։ Սոցիալական միջակայք շատ վատ է մարդկանց, շատ վատ են ապրում մարդիկ, որ հաճախ չեն ապրեն։ Արդյոք են նստում տաքսի։ Հա՞։ Նիշա ցանոթ ասում եմ, տաճարվախ մեզ հանդիպելուց կտամ փողը։ Հեղափոխությանը մասնակցել եք։ Այո։ Ինչ սպասումներ ունեք եւ ինչ խոստումներ են տրվել, որ մասնակցել եք եւ որ տոկոսներ կատարվել։ Տանը միա շատ եմ հիշում, ինչ խոստումներ ա տվել։ Դա տվեց էլի աշխարհ մերն էր այդ վաղ։ Ինձ ասում են ցաղս դառնանք թակավոր։ Բայց ցաղս դարձանք բոմ, էդելա։ Խոստումները չեն կատարվել։ Вообще։ Ինչ ա կատարվում այդ ցաղը։ Ժողովուրդ շատ ծանր են ապրում։ Թանգացումներ միանից։ Ինչից սկսեմ, գազից սկսեմ, ուտելիքից սկսեմ, ամեն ինչ թանկ է։ Հեղափոխությունից հետո ձեր, եթե հույսեր ունեիք, արդյոք արդարացել եք։ Ոչ։ Ես լավ բան չեմ տեսել։ Սոցիալական վիճակը մարդկանց ինչպես է հիմա։ Ես կարամ ասեմ, բավարարից վատ։ Մանկուց երազել եմ դիմակ կրել։ Կորոնավիրուսի դեմ պայքարը ինչպես է գնահատվում։ Դե շատ ու շատ ծինը աղջիկ ջան, ախր զոհերը շատ էլ ամեն։ Սխալներով սկսել են, հիմա չգիտեմ վերջը ինչ կլինի։ Նախորդ դե ամեն ինչը փագե իմ ճանապարհը։ Երկրի վիճակը բնականաբար սոցիալ-տնտեսական վիճակը վատ է, անկում ապրում։ Բոլորը հասկանում են դա։ Այսքանն էինք նախատեսել խաղաղ գիշեր։